Her yere go. Norin surp odutyun derder aram arachin ve apar hayrabede. Yergu azar kistan darin hırçagadze haduk xnamki garod hayortineru dari. Koronavirüsi takajahri xilat zohere. Dagavin sparnatsogh hamashkharayin vdankı. Եվ անոր պատճառով ստեղծված այսօրվա արդագարկ այս պայմանները ուքան հիշեցնելու թե որքան փխրուն դգար եւ խոցելի է մարդ արարածին կյանքը այս աշխարի վրա եւ ճիշտ այդ դգարության մասին է մեր այսօրվա խորհրդածությունը խորակրված դգարության մեջ զորություն Haduk xnamki garod hayortineru dari. Այս մասին իր գոնթագին մեջ վեհապար հայրաբեդը հետևյալը գրե. Հինգ դագարանին մեջ գանթիբինգ ֆիզիկական թերություն ունեցող նույնիսկ կարևոր թեմկերու. Այսպես Մովսես մարգարեն գգագազեր. Սամսոն գուրացածեր. Հարաբերաբար նոր ժամանակներուն գարելի է հիշել միացյալ նահանգներու նախագահներեն Ֆրանկլին Ռուզվելթը, որուն երկու ոտքերը անշարժության մատնված էին, հարազանոտ քրող Ագատա Քրիստին, որ հիշելու դգարություն ուներ, աշխարհահռչակ երաժիշտ Բեթհովենը, որ խուլ էր, Հրճագավոր քեղանգարիչ Վան Գոգը, որ մտային խանգարում ուներ, հարազանոտ գիտնական Ալբերտ Այնշտայնը, որ հոգեկան խանգարումներ է գտարաբեր։ Այս եւ նման ֆիզիկական, մտային կամ հոգեկան դժվարություններով աշխարհեկած կամ հետո անգարթ դարձած բազմաթիվ անձեր մեծ ղեկավարներ դարձած են եւ զանազան մարզերեներս եզակի իրակորձումներ կատարած։ Վեհապար հայրաբեդը գիշե նաեւ այլաբես գարող differently abled եզրը անգար disabled եզրինդեղ։ Այս եզրը տրագանորեն կսահմանե ֆիզիկական թե այլ թերություններ ունեցող անհատները, զանոնք հրավիրելով այլ կարողություններ ու զարգացման ուղին առնելու և անգար բիդագը շրջանցելու համար։ Մարդկային պատմությունը թարերով վկայած է, թե այլաբես կարող ըլլալը ցախող կյանքի մը թադաբարդություն չէ։ Սակայն, հարցումը որ գուքամ հիշեցնելու հետևյալն է։ Մեզ մե ով գրնա անգեղ ձորենս էլ թե ինք հադուկ խնամքի գարոտ անց չէ, թե ինք այլաբես գարող չէ։ Մեզ մե ամենեն գարող անհատնալ ինչ որ ձևով հոգածության պետք ունի։ Ադիգա լա ամբողջ մեր գյանքի ընթացքին եւ կամ գյանքի մեկ որոշ հանգրվանին։ Հագարակ անոր որ գխուսափինք խոստովանել է, արավել կամ նվազ չափով, փոլորսալ հադուկ խնամքի գարոտ ենք։ Ադիգա լա ֆիզիկական, հոգեբանական կամ մանավանդ հոգևոր ձիրերեն ներս։ Փոլորսալ այլաբես կարող ենք։ Եկեք նախկարդանք այսօրվա փնապանը, Պողոս Արաքյալի Կորինթացիներուն գրած երկրորդ նամակեն, 13-րդ գլուխ, 7-րդ համարները։ Որբեսի չլավոր ունեցած բացարիք հայտնություններովս հվարդանամ, Աստված փուշի բես ձագող ցավ մը դվավ մարմինիս
գարձես սադանային ներգայացիչըլար մարմինիս մեջ, որբեսի անով զիս ըզկաստացնե և չհբարդանամ։ Այդ սավին համար երեք անգամներ աղաչեցի դիրոջ, որ հերացնե ինձ մե, բայց ինձի ասավ. Իմ շնորհքս կփավե քեզի, որովհետև իմ զորությունս ամբողջապես կհայտնվի մարդուս դգարության մեջ։ Ահա թե ինչու մեծ հաճույքով կբարձենամ դգարություններովս, որպեսի Քրիստոսի զորությունը իմ մեջս հաստատվի։ Ադոր համարալ, ես քո հեմ դգարություններուս և Քրիստոսի համար գրած նախադինքներուս, նեղություններուս, հալածանքներուս և դժվարություններուս համար, որովհետև երբ դգար եմ, այն ադեն է, որ զորավոր եմ։ Այսօրվա աշխարը գկաչալեր է մեր ուժերու կամ զորությանց առավել գործածությունը գյանքի մեջ դեղ հասնելու համար։ Բացատրեմ։ Անցյալները գզրուցեի երդասարտ աշակերտիմի հետ։ Ինձի գսերտը ինք, անդեսելով իր դգար գետերը, գետրոնացած էր իր ցիրքերը կամ նգարակրային զորավոր գետերը կործածելու և գադարելա կործելու, որպեսի գյանքին մեջ դեղ հասնի։ Ասիգա այսօրվա աշխարհին մարդավարությունն է։ Մորնալ ամբողջական անձը, մասնակիտություն մանդրելով զայն գադարելա կործել։ Ասիգա դրամապանական օրեն ընդունելի է, բայց գրնա միևնույն ադեն փախուստի ճամփա լալ մեր դգարություններն։ Ինչ է դգարությունը։ Հրավերմն է հավելյալ խնամքի։ Եթե անդեսենք այդ հրավերը, կնշանակե թե կանդեսենք Պողոս Արաքյալի Թեսաղոնի գեցիներուն ուղած առաջին նամակի 5-րդ գլխու 20-րդ համարին մեջ։ Աստված ինք դո գադարելա բես սրպեցեզ և ձեր ամբողջ էյությունը, հոգի, շունչ և մարմին։ Այո, ամբողջ էյությունը կարևոր է, հոգի, շունչ և մարմին։ Ամբողջական արարածը լալու համար կարելի չէ անդեսել որևէ բաժին, կարելի չէ անչադել անցիմը ամբողջականությունը։ Միայն, եթե հաջողեինք տեսնել և ընդունիլ, թե դգարությունը Աստուծո կողմ է, նվերմն է, որպեսի միշտ զինք հիշենք ու իրեն թիմենք։ Դգարությունը եսին, այսինքն իգոին, թադարգումն է։ Հովանես Մգրդիչ Հովանու Ավետարանի 3-րդ գլխուն 30-րդ համարի մեջ Հիսուսի մասին գսե։ Անիգա պետք է որ մեծնա, բայց ես վզդիկնամ։ Իմ դգարությունս եթե ընդունիմ ու Աստուծո նվիրեմ, իր զորությամբ պիտի լեցվիմ։ Դգարությունս գոչ մնե խոնարհության, որ գթավանի թե առանց Աստուծո ես ոչինչ եմ։ Դգարությունս մարդկային խոցելի բնությանս հաղորդագից դարձնելով կմարդկայնացնեզիս և արիդ կհանդիսանա բացվելու Աստվածայինին։ Ես պետք է նվազիմ, որ ինքը աջի։ Ես պետք է թադարգվիմ, որպեսի ինքը լեցնեզիս։ Հենրի Նուեն այս մասին գրած է վիրավոր բուժիչը, The Wounded Healer, իր գիրքին մեջ։ Հոն, հասարակ հայտարարը մարդկային դարաբանքն է։ Անոր մեջ է, որ զիրար ավելի գճանչնանք ամբողջականորեն։
Եթե վիրավոր չես եւ քու վերքդ չես տեսներ, չես կարնար ուրիշին վերքը հասկանալ կամ փուժումի կորզագիծը լալ։ Ուրեմն դգարությունը ճանչնալը առաջին քայլն է Աստուծո զորությամբ լեցվելու ճամփուն մեջ։ Ողոսարակյալ անգամ գխոստովանի գորընտացիներուն։ Ցերկով եկած ադենս դգարեի սաստիկ վախ ու թողի մեջ։ Մեր դգարությունը նախ մեզ ինքնաճանաչողության գարաչնորդ է։ Գսկսինք ավելի ամբողջական հայացքով դիտել մենք մեզ։ Մեր դգարությունը գսրե մեր ցիրքերը։ Իծարայություն մեր նպատակին, մեզ քիդագից դարձնելով մեր առջև բացվող գարելյության դաշտին։ Այս ուղությամբ վեհապար հայրաբեր իր գոնթագի մեջ կգրե։ Մարդու ունեցած թերությունները կնկատվին առիթ ու մարդահրավեր, մարդուն հավատքն ու հույսը Աստուծո նկատմամբ ավելի զորացնելու։ Այսպիսով, մեր դգարությունը մեզի թուրս կբերե մեկ ուսացում է, եթե օգնություն խնդրենք, նոր ծևեր փնտրելով մեր նպատակին հասնելու համար։ Հիմա գանցնենք անձնականեն ընկերային ոլորտ։ Ասի որ թակաժահրի կորոնավայրսի ստեղծած այս պայմանները գուքան հիշեցնելու թե որքան փխրուն է, դգար է մարդ արարածի կյանքը։ Մարդ արարածը եւ ամբողջ դիեզերքը այնքան գաբակցված են, interconnected են, որ երբ պզդիկ փամը շարժես, ամբողջությունը գաստրի։ Հրոմայեցիներուն ուղած իր նամակին 13-րդ գլխուն 5-րդ համարով Պողոս արաքյալ գրե։ Քրիստոսի միացածը լալով մենք բոլորս մեկ մարմին ենք։ Այսօր անդադար նույնը չեն գրկներ լրատվական միջոցները։ Եթե մեկ անձ վարագվի ժահրեն, ամբողջ շրջանակը վարագվելու վտանգի տակ է։ Երբ շրջանակը վարագվի, ամբողջ շրջանը վարագվելու վտանգի տակ է։ Երբ շրջանը վարագվի, ամբողջ քաղաքը վարագվելու վտանգի տակ է։ Երբ քաղաքը վարագվի, ամբողջ նահանգը վարագվելու վտանգի տակ է։ Երբ նահանգը վարագվի, գհասկնակ թե որ գուզեմ հասնել։ Բոլորս մեկ ենք։ Անքագդելի օրեն մեկ։ Ուրեմն վերջի վերջո իմ դգարությունս քու դգարությունը դե։ Եվ քու դգարությունդ իմս։ Բոլորս այլաբես կարող ենք միասնապար։ Նարեգացին Իրմադյան ողբերգության կամ Նարեգի Փան Հոփենին մեջ գրե։ Ոչ ոք ինձի չափ մեղավոր է։ Ես եմ միայն, ուրիշ մեկը ոչ։ Այդ բոլոր հանցանքները ես եմ, ու ամենուն հանցանքները իմ մեջս են։ Նարեգացին այս խոստովանությունը բարձաբես Հիսուսի չարչարանագից ըլլալու պատրաստակամություն ու քիդակցության ընդլայնում ենթադրե։ Գհավադա, որ Հիսուսի չարչարանքները գպաժնե։ Գհավադա, որ բոլորս բոլորիս համար ենք։ Այս քիդակցությունը գազադակրե մեզ մեր եսերուն նեղ փանդեն։ Մեր դգարությունները ճանչնալը զիրար ամբողջացնելու հրավեր է։ Քրիստոսի մարմինը զանազան անդամներ ունի, դարբեր պաշտոններով։ Յուրաքանչյուրս գոչում ունի,
Müsin goçumu ampokçatsınov. Mek kluhov. Merdegarutyunə mez inkna janachogutyan arachnortele yetk gbadraste astudzo janachogutyan. Degarutyanas kidagits laleantin garevor e havadal partsrialin ammenazorutyan yev khntrel anor lusavorich nergayutyunə. Arachin mnatsortats kirkin mech krvadze dere ու անոր զորությունը խնդրեցեք, ամեն ժամանակ անոր երեսը փնդրեցեք։ Մեր հոգիներուն փոլոր մութ սենյակներն ու անգյունները փանանք անոր լույսին, և սպասենք, որ ան իր լույսով հալածե մեր թանցր խավարը։ Եկեք, այսօր միասնապար Խորաթափանց նայվածքով նայինք մեր ներսիթին։ Տեսնենք, ճանչնանք մեր դժվարությունները։ Զանոնք ընդունելով մեկիկ-մեկիկ դիրոջ անցնենք։ Միշտ աղոթքի նստելով, վստահությամբ իր ներկայությունն ու զորությունը հայցենք։ Որովհետև Եսայի մարգարեն հետևյալ գխոստանա. Դերոջը աբավինողներուն ուժը բիդի նորոգվի, և անոնք արձիվներու պես թևերով վեր բիդի ելեն, բիդի վազեն ու չթուլնան, բիդի քալեն ու չհոգնին։ Այս օրերուն, երբ մեկուսացած ենք մեր դուներուն մեջ, երբ համայն մարդկությունը գաբրի համաճարակի ու մահվան սարսափը, մեզի գմնա մեր դգարությունը դեսնելով սկաստանալ, առանց դրդնչալու զայն գրել և խնդրել դեր ներկործությունըդ ու զորությունըդ, և հիշել, որ մեր դգարությունը հղում է աստվածային զորությանըդ, թուն թույլ չես տար, որ մեր դգարության դակ ճզմվինք, այլ քո այցելությանը չնորքը գուդաս և զորությամբդ մեզ գվերագանքնես։ Հագարակ ասոր, մենք հաջախ դագավին գմորնանք։ Արորյայի թող ու պոհին մեջ չարին շղարշը մեր հիշողությունը գծածկ է։ Միայն շունչը դե, որ գիհիշեցնե մեզի, իմ շնորհքս կպավեցեզի, որովհետև իմ զորությունս ամբողջապես կհայտնվի մարդուս դգարությանը մեջ։ Փառք քեզ դեր։ Փարի գիշեր։